Դեկտեմբերի 17-ին տեղի ունեցել պաշտոնական այցով Ադրբիջանում գտնվող Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելինսկու դիմավորման պաշտոնական արարողությունը։ Ադրբիջանի պետության և կառավարության ներկայացուցիչները ներկայացվել են Ուկրաինայի նախագահին, իսկ Ուկրաինայի պատվիրակության անդամները նախագահ Իլհամ Ալիևին։ Հետո տեղի ունեցել Ադրբիջանի նախագահ Իլհամ Ալիևի և Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելինսկու դեմարդեմ հանդիպումը, որը շարունակվել է ընդլայնված կազմով պատվիրակությունների մասնակցությամբ։ Հանդիպումների ժամանակ քննարկվել է քաղաքական, առևտրատնտեսական, էներգետիկ և տրանսպորտի ոլորտներում փոխշահավետ համագործակցությունը։